Հայկական վիրտուալ տիրույթներից հետո քննարկման նոր թեմա ունի։ Թեման Արցախյան հիմնախնդիրն է՝ պատճառն էլ հյուսիսից։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը հայտարարել է, որ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման շուրջ բանակցությունների սեղանին կամի փաստաթուղթ, որը ենթադրում է ձգձգված հակամարտության փուլային կարգավորում։ Լավրովը հիշատակել է նաև Մադրիդյան պայմանավորվածությունները, Կազանյան սկզբունքները և այն նախագծերը, որոնք անցյալ տարվա ապրիլին ներկայացվել են Մոսկվայում Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի արտգործնախարարների հանդիպման ժամանակ, որին մասնակցել են նաև ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները։ Эти документы предполагают Այդ փաստաթղթերը ենթադրում են կարգավորման առաջխաղացում փուլային մոտեցման հիմքով, առաջին փուլում ենթադրելով ամենահրատապ խնդիրների լուծում՝ Լեռնային Ղարաբաղի շուրջ մի քանի շրջանների ազատում հայկական զորքերի կողմից և տրանսպորտային, տնտեսական և այլ հաղորդակցությունների ապաշրջափակում, այնպես որ ես համոզված եմ, որ երբ մենք հասնենք այդ փաստաթղթերի ստորագրման որոշմանը, դա կլինի կարևորագույն քայլ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերի իրականացման հարցում։ Այժմ պետք է պայմանավորվել, և մենք հենց դրան ենք ձգտում որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներ։ Լավրովի այս հայտարարության հայաստանյան արձագանքը չուշացավ։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Զորաբ Մնացականյանն ասել է, որ նման մոտեցումներն ի հայտ են եկել 2014 թվականին, 2016 թվականին, և այդ մոտեցումներն ընդունելի չեն եղել հայկական կողմի համար։ 2018 թվականից սկսած քննարկումները սահմանափակվել են առանձին տարերի շուրջ կողմերի մոտեցումների քննարկման գնահատման վերաբերյալ։ 14 թվականի առաջարկած տարբերակն այսօր բանակցային սեղանի փաստաթուղթը չէ։ Շարունակեմ։ Մենք առավել քան հստակ խոսել ենք մեր դիրքորոշումների մասին, որտեղ ընդգծված առաջնային գերակայությունը հայկական կողմի համար, հայկական կողմերի համար անվտանգության բաղադրիչ։ Այնինչ վերաբերվում է, ինչպես որ նշվել է, տարածքներին, ինչպես որ նշվել է մեկնաբանության մեջ տարածքներին, ամենից բացի դա անվտանգության գոտի է և պաշտպանական գծեր։ Որևէ կերպ, որևէ հայկական կողմ չի կարող ենթադրել նույնիսկ, որ հնարավոր է վերանայել դա, վտանգի տակ դնելով Արցախի բնակչության անվտանգությունը։ Որևէ կերպ անհնար է ենթադրել, որ հայկական կողմերից որևէ մեկը կարող է գնալ զիջումների, որոնք կարող են վտանգի տակ դնել Արցախի բնակչության անվտանգությունը։ Երկրորդ կարևորագույն տարը, որ հիմնական սկզբունքների մեջ գոյություն ունի ինքնորոշման սկզբունքը, որը հայկական կողմերի համար առաջնային գերակա տարն է այս բանակցային գործընթացում։ Զորաբ Մնացականյանն ընդգծում է, հայկական կողմի դիրքորոշումը հստակ է, խաղաղ կարգավորումը հնարավոր է փողզիջումների միջոցով, միակողմանի զիջումներ չեն եղել և չեն լինելու։ Հայկական կողմերը որևէ դեպքում երբևէ չեն ստանձնելու մոտեցում, որը ենթադրի անվտանգության խափանում Լեռնային Ղարաբաղի բնակչության համար սպառնալիքի ստեղծում։ Փողզիջումները պետք է լինեն համաչափ, որի մեջ հայկական կողմերը տեսնում են լիարժեք արտահայտություն անվտանգության և ստատուսի տարերի։ Սա եղել է հայկական կողմի մոտեցումը, մնացել է հայկական կողմի մոտեցումը այս երկու տարվա ընթացքում։ Մենք առավել քան հստակ խոսել ենք սրա մասին, և սրա մասին մենք խոսում ենք բանակցությունների ժամանակ։ Եթե որևէ մեկը ենթադրում է, որ մենք բանակցությունների ժամանակ կարող ենք մի բան անել և որևէ այլ բան խոսել հասարակության հետ, խորապես խլում է։ Նման բան չի եղել և չի լինելու։ Զորաբ Մնացականյանը շեշտել է, որ այս գործընթացը չունի որևէ այլ ընտրանք, քան խաղաղ կարգավորումը, որովհետև հայկական կողմերը վճռականորեն պաշտպանելու են իրենց ժողովրդին ու անվտանգությունը։ Այդ առումով միայն խաղաղ կարգավորման միջոցով է հնարավոր հասնել հանգուցալուծման։ Նախարարը հավելել է, որ երեկ եղել է տեսակոնֆերանս համանախագահների հետ, իսկ այսօր արդեն տեղի է ունեցել տեսակոնֆերանս բոլոր կողմերի ներգրավմամբ։